Պարոն Ռուբինյան, ես ուզում եմ հարցնել, խորհրդարանում բարեկիրթ բանավեճ, բայց սուր բանավեճ, ինչպես դուք եք ձևակերպում, ունենալու ձեր մտադրությունը, այս նախաձեռնությունը, որով դուք հանդես եք գալիս երեկվանից, դա անձնապես ձեր մոտեցումն է, թե դուք դա քննարկել եք նաև վարչությունում, վարչության նախագահի հետ, որ փորձեք այս խորհրդարանը դարձնել ավելի նախորդից առնվազն տարբերվող այդ միջավայրի և խոսույթի առումով, սա ձեր որոշումն է, թե ընդհանուր քաղաքական թիմի վարչության որոշումն է, և ուզում էի նաև իմանալ, նախորդ խորհրդարանում հաճախ խորհրդարանը հայտնվում էր նաև քննադատությունների թիրախում այդ պարգևավճարների ֆոնդի հետ կապված, այս հարցում ինչ-որ մոտեցման փոփոխություն լինելու է, թե դուք շարունակելու եք այն նույն տրամաբանությամբ, որը գործել է նախկինում, այսինքն ինչ-որ տոն օրեր, առիթներ, ես չգիտեմ, այդ բաները, որ փուլերում էր արվում, պարգևավճարների տրամադրումը, շարունակելու եք նախկին ոճը, թե ինչ-որ բան այդ հարցում փոխելու եք։ Շնորհակալություն, բարեկրթության վերաբերյալ մոտեցման առումով որոշումը իմն է, վարչությանը և խմբակցությանը, այսինքն ես միայնակ չեմ կարող, չէի կարող խմբակցության անունից խոստանալ, որ մենք կլինենք բարեկիրթ, եթե դա չլիներ խմբակցության որոշումը։ Պարգևավճարների առումով դուք գիտեք, որ կա ներդրված համակարգ, կառավարության կողմից ներդրված, որը հիմնված է կատարողականի գնահատման վրա, և Ազգային ժողովը դրա մաս է։ Սա է շարունակվելու։ Այսինքն այս առումով փոփոխություններ չեն լինելու վերջին ամիսների համեմատ։ Եվ մի կարճ, եթե կարելի է, որոշում ունեք արդեն Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նշանակման հետ կապված, որովհետև այդ մասին մամուլում տեղեկություններ կային, եթե կա, խնդրում եմ։ Այո, ես արդեն ստորագրել եմ համապատասխան կարգադրությունը և Դավիթ Համբարյանը կնշանակվի Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար։ Դավիթ Համբարյանը նախկինում եղել է քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավար, եղել է ներքին գործերի, եղել է արտակարգ իրավիճակների նախարարի տեղակալ, եղել է ներքին գործերի նախարարի տեղակալ։